Սեպտեմբերի 5-ին սոցցանցում եւ լրատվական կայքերում տեսանյութ տարածվեց, որտեղ երևացող անձինք Մայրաքաղաքում ծառային կտրում։ Նույն օրը ժամը 22:25-ին այս դեպքով ոստիկանության կենտրոնական բաժնում ահազանգ ստացվեց, հայտնում էին, որ Մայրաքաղաքի Պուշկին Եկմալյան փողոցների խաչմերուկում կենսունակ ծառեն ապորինի հատել եւ օփել մեքենայով տեղափոխել։ Ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողների միջոցառումներով պարզվեց, որ ծառը հատել են Երևանի 30 եւ 45-ամյա բնակիչներ։ Սեպտեմբերի 6-ին Մայրաքաղաքի Արամի փողոցում ոստիկաններն ապորինի ծառահատում կատարելու կասկածանքով ձերբակալեցին 45-ամյա տղամարդուն եւ տեղափոխեցին բաժին, իսկ 30-ամյա տղամարդն ինքնակամ ներկայացավ ոստիկանություն։ Նրանք ներկայացվել են քնչական ստորաբաժանում, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։